Նախորդին Արցախի փրկարարները հայտնաբերել են եւս 8 զոհված զինծառայողի աճյուն։ Մարմինները անճանաչելի են, նրանց ինքնությունը կպարզվի միայն դատապաշտական փորձակնությունից հետո։ Ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 1329 աճյուն, որից 15-ը նախնական տվյալներով քաղաքացիական անձինք են։ Ադրբեջանում դեռ 120-ից ավելի հայ ռազմագերիներ կան, այս մասին Նիդերլանդական պարբերականին տված հարցազրույցում ասել է Նիդերլանդներում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը։ Նրա խոսքով գերիներից մեկը պատմել է, որ իրեն ծեծի են ենթարկել, պարտադրելով խոստովանել, որ մասնակցելով 90-ականների առաջին Ղարաբաղյան պատերազմին, ինքը սպանել է ադրբեջանցիների, այդ ժամանակ նա տակավին ծնված չէր։ Մինչև այժմ ադրբեջանցիները կատարում են ռազմական ծանր հանցագործություն, ասել է դեսպանը։ Մարտական խաչի ասպետ Արցախի Միացյալ Հայաստան Կուսակցության նախագահ Վահան Բադասյանին 3 ուշ երեկոյան մեղադրանք է առաջադրվել եւ նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Գնդապետի պաշտպան Արայիկ Պապիկյանը news.am-ին ասել է, որ Բադասյանը իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Հիշեցնենք, որ Եռաբլուրում Վահան Բադասյանը ասել էր, եթե Փաշինյանը չի հեռանում, ուրեմն կվերացնենք ֆիզիկապես զենքով։ Նախորդին կառավարության մոտից բերման ենթարկված եւ ձերբակալված 5 անձանց գործը քննվում է քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում։ Ինչպես նշված է հաղորդագրությունում, կառավարության շենքը զավթելու փորձ կատարելու դեպքի բոլոր հանգամանքները պարզելու համար։ Հիշեցնենք, որ նախորդին հանրապետության հրապարակում իշխանապողության պահանջով հավաքված ցուցարարների եւ ոստիկանների միջև կառավարության շենքի առջև բախումներ են տեղի ունեցել։ Ձերբակալվածներն են ցույցի կազմակերպիչ ազատամարտիկ Արշակ Զաքարյանը, բռնցքամարտի նախկին չեմպիոն Իսրայել Հակոբկոխյանը, Արագած Ախոյանը, Վահագն Չախալյանը, Տիգրան Չոբանյանը։ Կառավարության դիմաց երկիր ԵՄ-ի լրագրող Լիա Սարգսյանը ներկայացրել է Փաշինյանի ազգային ժողովում ելույթից Շուշիի մասին հայտարարությունը պաստառի տեսքով։ Քանի որ Եռաբլուրում լրագրողի հարցինի պատասխան հունից դուրս եկած վարչապետը պահանջել էր գրավոր մեջ բերել իր խոսքը, խոստանալով, որ կպատասխանի հարցին ուղիղ եթերում։ Ներքևում հարցադրում նարված է եւ խնդրում եմ, որպեսզի վարչապետը իջնի եւ ուղիղ եթերում հարգելի գործընկերներ, ձեր ներկայությամբ պատասխանի Շուշին ադրբեջանական է թե հայկական։ Ինչ է ստացվում այս տարբերակով։ Վարչապետը ասաց, որ եթերով կպատասխանի հարցին եւ սպասենք, տեսնենք, թե քիչնի արդյոք վարչապետը կպատասխանի թե ոչ։ Ըստ այդմ մենք մեր հետեւությունները կանենք։ Մի քանի ժամ լրագրողը մնացել է կառավարության մոտ, սակայն վարչապետը դուրս չի եկել։ Լրագրողը խոստացել է ամեն պատեհ առիթով Փաշինյանից ճշտել նրա համար Շուշին հայկական քաղաք է, թե ադրբեջանական։ Քաշաթաղի շրջանի բնակիչները, որոնք զրկվել են իրենց տներից եւ տարածքներից, այսօր նույնպես կառավարության մոտ էին։ Նրանք ասել են, թե իրենց պահանջը կործրած գույքի դիմաց փոխհատուցումն է։ Մենք եղել ենք ռազմիդաշտում, մեր տարածքները հանձնվել են։ Մենք հիմա ուզում ենք վերջ հատել։ Հիմա Երևանում ի՞նչ պայմաններում ենք բնակվում։ Մարզում։ Երևանում մարզերում։ Ուրեմն Հայաստանի բոլոր մարզերում բնակվող հիմա մեր քաղաքացիներն են։ Կա որ մի սենյակի մեջ 12 անձա բնակում, կա որ մի սենյակում 4 ընտանիք է բնակվում։ Ավելի ուշ վարչապետի օգնականը խոստացել է, որ փետրվարի 3-ին նրանց կընդունի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Պաշտպանության նախարարության դիմաց բողոքի ակցիան իրականացրել կամավորականներն ու աշխարհազորայինները, պահանջելով իրենց հասանելիք փոխհատուցման գումարները։ Կամավորականների 350 հոգանոց զորախումբը եղել է Լաչինի դժոխքի ձոր կոչվող հատվածում։ Նրանց փոխհատուցումների վճարումը ձգձգում են։ 4 դասակ եղել, ես եղել եմ 3-4 դասակի հրամանատարը, գեներալ Ավետիսյանի ու մեր մնացած հրամանատարակազմի հրամանով։ Բայց վայն կոմատում ես գրանցված եմ 5-րդ դասակի, որ գոյություն չունեցա մեր վաշտում 5-րդ դասակ, 5-րդ դասակի գնդացրորդի օկնական։ Դա ինչի՞ ճանաչությունների մասին չէ բացում։ Ում։ Բանկում նաստա գնացեք նախարարություն։ Հիշեցնենք, որ նախորդ շաբաթ եւս նրանք հավաքվել էին նախարարության դիմաց, սակայն արդյունքի չէին հասել։
Ազգային անվտանգության ծառայությունը մաքսային կառույցում կոռուպցիայի դեպք է բացահայտել, նշվում է, որ արաբական Էմիրություններից ներմուծվել եւ հայտարարագրվել է 148.5 հազար դոլարի մշակված ադամանդ, որի մաքսային արժեքը կազմել է 72 միլիոն դրամ։ Այնինչ փորձագետը պարզել է, որ ադամանդների շուկայական արժեքը 420 միլիոն դրամից ավելի է։ Ձերբակալվել է Էկոնոմիկայի նախարարության 1 պաշտոնյա, 1 տասնյակ անձբերմանը ենթարկվել։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների շրջանում մահերի թիվը հասել է 3834-ի, 3 մահացել է 5 վարակված, որոնցից 3-ը ըստ առողջապահության նախարարության այլ հիվանդությունից։ Անցած 1 օրում գրանցվել է վարակվելու 59 նոր դեպք։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու կազմել 518 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 627, բրիտանական ֆունտինը 708, ռուսական ռուբլունը 6 դրամ 80 լումա։ Հունվարի 30-ին երկրի որոշ շրջաններում սպասվում են տեղումներ, եղանակը փետրվարի 1-ից 3-ից հերեկը, աստիճանաբար կտաքանա 5-ից 6 աստիճանով։ Երևանում սպասվում են թույլ տեղումներ, մայրաքաղաքում գիշերը կլինի -1-ից -3, վաղը ցերեկը 2-ից 4 աստիճան տաքություն։